Շնորհակալ եմ, աղբահանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբահանության աշխատանքներն իրականացել են երկու հերթափոխով, ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործել է 42, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 37 տեխնիկա։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացել են 294 անմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 86%-ը։ Մնացած 14% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատ բնակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է 7 փոշեկուլ մեքենաներով, աշխատանքների կատարման համար շահագործվել է Բելառուս տեսակի 6, Կաթ տեսակի 2 տրակտոր, 7 ինքնաթափ, ինչպես նաև վերապրոֆիլավորվել է արդեն 4 ջրցան մեքենա և մեկնարկել է մայրաքաղաքի փողոցների մաքրման աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժգիծ հեռախոսահամարին ստացվել է 46 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 109 հայտ, որից 25-ը գտնվում են ընթացիկ, 84-ը կատարված կարգավիճակում։ Նշեմ նաև, որ Վիոլա ջուր ընկերության կողմից մաքրված դիտահորերից 60-ում աշխատանքներ իրենք չեն իրականացնել, դիմել են մեզ և 60 հատվածում կենտրոն վարչական շրջանի մեր աշխատակիցների կողմից մաքրվել են դիտահորերը և բերվել են, տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Այսքանը։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Կատվալյան, շատ կարևոր է, որ այդ ժամանակային տարբերությունը մեծ չլինի, այսինքն երբ որ արվի Վիոլայի կողմից, նույնիսկ եթե մենք ենք անում դա, այդ ժամանակը կարճ տևի, դուրսը չմնա այդ կեղտը և աղբը։ Երևանի ավտոբուս։